Ինչպես 2018-ին, այնպես էլ այս օրերին տպավորություն է, որ ինչ-ինչ ուժեր, այդ թվում ներընդդիմադիր, շահագրգռված են ձեզ, այսպես ասած, թիրախավորելով։ Ինչու, ինչն է իրենց նպատակը այս պահին։ Ռեսուրս եք ներկայացնում, ուժ եք ներկայացնում, թե այլ հանգամանքներ կան։ Ես կարծում եմ դա 18 թվականին, 18 թվականից չի սկսվել այդ պրոցեսը եւ եթե ուշադրությամբ դիտել եք կամ ընթերցել եք երկրորդ նախագահի հարցազրույցը, ինքը այնտեղ ասում է, որ այդ պրոցեսը գոնե իրենց իր կողմից սկսվել է 2008-ից հետո։ Այնպես որ 18-ին ինչ կապ ունի էլի դրա հետ։ Թիրախավորելու պրոցեսը։ Ի դեպ նույնը նաև իրենց կողմից են ասում, ներողություն, մի հատ հարց քննարկեն։ Ըստ էության երկրորդ նախագահի եւ երկրորդ նախագահի թիմակիցները կարծես թե ձեզ են մեղադրում Նիկոլ Փաշինյանի իշխանություն բերելու համար։ Հիմա այս դուք այդ մեղքը, այսպես ասեմ, հա, ընդունում եք թե չէ, կամ այս տարիների հեռվից որ նայում եք, իսկապես դուք կարող էիք այդ ամենի դեմն առնել, չի ստացվել։ Եւ ինչու են, ով է բերել Նիկոլին, ինչու է այդ հարցը հիմա դարձել ակտուալ եւ ինչ կտա դրա պատասխանը։ Իմ գործընկերոջը լրացնեմ, պարոն նախագահ։ Մի լրացրեք, որովհետև ես ասացի, որ 18 թվականի մասին ես հիմա չեմ խոսել, որ տևական ժամանակ չեմ Ուղղակի Հարություն ասում է Նիկոլ Փաշինյանը Միքայել Մինասյանի ձեր փեսայի մարդն էր, եղել է աջակցություն իր կողմից, բայց հետագայում ըստ էության այդ կոնտրոլից դուրս է եկել։ Եղել է աջակցություն թե ոչ։ Ինչքան ուզում եք սադրեք, ես 18 թվականի մասին այլևս չեմ խոսելու։ Ինչ ուզում եք արեք։ Ուզում եք դուք էլ հիմա բարձրաձայն գոռացեք, որ ես եմ բերել այսօրվանին, խնդրել եմ որ գա, օգնել եմ որ գա։ Ուզում եք ասեմ, այդ պարագայում ես մազոխիստ եմ, էլի, իհարկե, ուզել եմ որ գա, Բայց ձեզ, պարոն Սարգսյան, ձեզ համար պարզ է, թե ինչու ձեզ մերժեցին, բայց 18 թվին մերժեցին ձեզ, բայց նստեցրին Քոչարյանին։ Այդ հարցը իրենց մոտ առաջանում է, ասում է, հիմա էլ էլի թիրախավորել են իրենց ավելի շատ։ Այսինքն, կարծում եմ դու եւ այդ թիրախավորողները ուրախ կլինեիք, հա, որ ես էլ նստած լինեի։ Ես որևէ մեկի բանտարկությամբ ուրախ չեմ, հատկապես եթե չգիտեմ մեղադրանքը։ Բա ինչու ես այդպիսի հարցեր տալիս, վայ ջան։ Իսկ այսինքն ինչ է, մեծ հերոսություն է մի տարի նստելը։ Բա իմ գործընկերները որ նստած են, տարիներով նստել են, Արմեն Աշոտյան երևի արդեն 2 տարին անցնում է, այդ որ ես տարիներով դատարանի դռներին քարշ եմ գալիս։ Այսինքն այդ ինձ ինչ է, իշխանությունները ինձ ռեկլամ են անում։ Ինչու Արմեն Աշոտյանը նստած։ Ի վերջո ձեր դեմ են պայքարում այդ մարդիկ։ Մարդիկ հարցնում են, Սերժ Սարգսյանի դեմ եք պայքարում, մեղավոր Արմեն Աշոտյանն է։ Բայց դա ինչու ես ինձ հարցնում։ Դու հնարավորություն ունես այդ հարցը տալ այն մարդկանց, ովքեր այդ պրոցեսները կառավարում են։ Ձեր թիմակիցները շատ են դժգոհում, որ Քոչարյան ենք ընտանիքով Պարոն նախագահ, ձեզ են քանի որ Չարաշահում ես։